Արմենիան էր բռնազավթված իր բոլոր տարածքներով։ Եվ ձեր, եթե դուք որևիցե աջակցություն, ձեր իսկ պարտավորությունը, որովհետև մենք էլ ՄԱԿ-ի անդամ պետություն ենք և ՄԱԿ-ի անդամ բոլոր պետությունները ցանկացած ագրեսիայի, այսինքն ներխուժում, անեքսիայի առկայության դեպքում պարտավոր են իրենց միջազգային զորքերը, մենք էլ ունենք, մենք էլ ունենք, մենք էլ ունենք այս միջազգային զորքեր կոչվածի մեջ որոշակի հատված, որոնք ծառայում են այս միջազգային կոչված համակարգին։ Հիմա, եթե դուք համապատասխան միջոցներ չձեռնարկեցիք և չազատագրեցիք մեր պետությունը բռնազավթած 30 տարի այս թուրքա-ջհուդական գործակալներից, ինչպես նաև Ադրբեջան կոչված թուրքական, թուրքա-ջհուդական գործակալներից, որոնք ներխուժել են մեր Հայաստանի վարչատարածքային սահմաններից ներս և բռնություն են իրականացնում, զավթում են մեր տարածքները, առևանգում են մեր քաղաքացիներին։ Բացի դա, 10,000-ից ավել ցեղասպանել են, դա ցեղասպանության նորից կոնվենցիան է։ Բացի դա, այլ կենսաբանական զենքերով, լաբորատորիաներով, որոնք գործում են ձեր իսկ անմիջական մասնակցությամբ, եթե դուք համապատասխան միջոցներ չձեռնարկեցիք և այդ ագրեսորին, այդ թվում նաև Ռուսաստանին, Ռուսաստան կոչվածին, ավելի շուտ, ՌФ կոչվածին, որը բռնազավթել է ՍՍՍР-ի տարածքները, նրա իշխանությունը, այդ թվում նաև Հայաստանի սկսած 90 թվականներից և նրանց համակարգերին։ Այսինքն նշանակում է մի բան, որ դուք անմիջական մասնակցություն ունեք մեր ազգի, մեր պետության դեմ ագրեսիայի, ցեղասպանության, պետության պետականության վերացման անմիջական ծրագրին։ Հիմա հայտարարությունը տված է։ Դուք անմիջապես հենց այս վայրկյանից պիտի ձեր համապատասխան միջոցները կիրառեք։